այստեղ ապրելա արդեն վտանգավորել ես համար։ Սենց չի նուխա, դրան կարող է ճոգել է ես իրանց դրանդեմի շուն եմ, ա՞։ Ու, դրայավ։ Ծաղիքները ձերս բրնած մնացի կայնած, բայս Սեյդան ես Սեյդան մաֆիայի գլավար է, երբ չթողես դրնից ներս գա, առաջ է թան։ Ասնեմ դրնից ներս չթողեցին մտնեմ։ Ապ, մի բան եմ ջոգի, էտի աշկի Սարամա խաղասնում։ Վայ, պապ, ես եմ վաղ, որ ասի թողեք, թող ես էտ Արամի հոգին երկինք ուղարկեմ, դեմս պտի չկանգնեիք։ Լավ, Ռավ, սպասի, սպասի, դու որ գնացիր, դունով կար։ Չգիտեմ, Ռոբը դուրը բացեց ու գնաց նմից, ու Սեյդան հետ լավ դեմս հրեշտակի թևերով, կամ ինչ կապ ունի տունով կար, ես քեզ ասում եմ էտի Արամը խաղացնում, 100%։ Լսի, հիմա այդ Արամի հարցը մուրացի, պետ չի դրան անընդրադառնալ, Սեյդան ստեղ ուրիշ խաղ սկսել, Ռաֆո, չես հասկանում, մենք ուրիշ վարիանտ չունենք, մենք պետք է ամեն ինչ անենք, որ իրենք մեզ անվտանգ, մեր ձեռից այդ վարիանտը չպետք է բաց թողնենք, դրա համար էլ ասում եմ քեզ, մենք ունենք ընդամենը երկու վարիանտ, երկու հույս ունեմ ես, մեկ դու ես, որ Սառային համոզես, մեկ էլ են երեխում պետք է գտնենք։ Բայց ինչքան վաղ, դու ինձ կոնկրետ ժամանակ ասա, ինչքան վաղ մենք պետք սրան զուռնադահոլի տակ պարենք։ Դրաջան, ինչքան որ պետք է, պետքան էլ կպարենք, ոչինչ, բավոնց գործը, այս գործը համբերություն ասիրում, իսկ համբերությունը ոսկի է, սովորի տրաջան բաղոնց, էին ծանից հետո դու պետք այս հարցերը լուծես, նենց որ խելքը տկլուխը թավատի, ու արա են ինչ-որ ասում եմ, հեղեր համբերատար ու սարնասիրտ, ով էլ որ թթու խոսկ կասի, մի նեղվի, վաղթը գգը հարցերը կլուծենք, տղաջին։ Էլի մուրսում ես, մի բան բերեմ վրետ գծը։ Չէ, չէ, չէ մուրսում, ուղակի դողը։ Չեմ կարող պատկերացնել, որ այս ամենը ինձ հետ ակատարվում։ Գիտես, իմ գլխի մեջ էլ չի մտնում։ Ախր ինչի հենց Եվան, որ ասես դու կամ Մովսես ինչ-որ բան ունեք տալու։ Լիլ, թե Մովսեսը իսկապես ինչ-որ մութ գործեր ունի։ Մովսեսը։ Ինչ կա որ, ես ոչ մի անգամ չեմ էլ մտացել, որ ինքը անթերի է, ի տարբերություն քեզ իհարկե։ Դու ինչ ես խոսում, դու հասկանում ես ինչ ես խոսում։ Լիլ, լավ, հանգստացի, ընտրում եմ հանգստացի, քեզ ներվայնանալ չի կարելի, Լիլ։ Գնամ դեղը դբերեմ։ Չէ, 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 պետք չի, պետք չի,
ոչ մի դեղ էլ պետք չի։ Ախր ոնց կլինի։ Ոնց։ Կլինի։ Կլինի։ Ես գիտեմ ես ամեն ինչի համար է։ Ես գիտեմ։ Ես գիտեմ ես ամեն ինչի համար է։ Ես Աստված է ինձ պատժում։ Վայլիլ, ինչ ես ասում։ Ճիշտ եմ ասում։ Ես ճիշտ եմ ասում։ Ախր դու ինչ ես արել, որ Աստված քեզ պետքա պատժի։ Ոչինչ չեմ արել։ Ոչինչ։ Թողնեմ լեր ջան, հա, կստացի։ Ինչ։ Ինչի նման եմ ես։ Ինձ նայիր։ Ես ինչի եմ նման։ Ինչ եմ արել ես ամբողջ կյանքում։ Հանգստացի, մի ներվայնացի, քեզ չի կարելի ներվայնանալ։ Բոլորդ էլ, տես դու էլ, ինձ միշտ վերաբերվել եք որպես հիվանդի, ու գիտես, ու գիտես ամենաահավոր ինչն է, որ դա ինձ միշտ դուր է եկել։ Թող ես հիվանդ լինեմ, թող վատ լինի ամեն ինչ ինձ համար, թող դժվար լինի, բայց մենակ չմնամ, միշտ կողքիս լինեմ, միշտ ինձ սիրեն, խնամեն։ Լիլ, բայց դու իրոք քեզ վատ ես չես զգում, քո կյանքն էլ այդքան հեշտ չի եղել։ Չի եղել։ Հիշում ես։ Դեռ շատ երիտասարդ էինք։ Այն ժամանակ էլ շատ դժվար էր։ Բայց միշտ ձգտում էինք միայն լավի։ Միշտ ուզում էինք, որ ամեն ինչ լավ լինի մեզ համար։ Հիշում եմ, Լիլ ջան, հիշում եմ, թե ոնց էինք ուզում սովորեինք։ Դու ուզում էիր ուսուցչուհի լինել, ես չգիտեմ ինչի, երազում էի հաշվապահ դառնալ։ Ուզում էինք, կփող աշխատեինք, որ գնայինք մեզ համար սիրուն շորեր առնեինք, նոր գնայինք սովորելու, ու դրա համար էլ գնացինք այդ սրճարան աշխատանքի ընդունվեցինք։ Հատում եմ, չեմ կարող դուրս գալ։ Լիլ, սենց էլ չի կարա շարունակվի։ Ես այսօր կխնդրեմ, քեզ կազատեմ։ Չէ, չէ, պետք չի, չեմ ուզում խնդիրներ ունենալ։ Լիլ, դու իմ հետ եղի, խոսք եմ տալի, երբեք ոչ մի խնդիր չես ունենալ։ Ինչ էր ասում։ Հրավիրում էր, ընկերոջ տանը այսօր հավաքվում են։ Ու ինչ, գնալու ես? Չէ, ոնց։
Մոզես, մի ռոպե, ոնց պայմանավորվի, սկզբի ես եմ մտում են դնորդին, հետո։ Չէ, Սաղը, արի միասին մտում։ Ուրեմն են պատմությունը քեզ հերիք չել, հա։ Մոզես, հլա մի ռոպի հանգստացի, հա։ Լիլիթի վրա փող չկարողացար աշխատել, ուրիշ տարբերակ է, սա մտածել։ Ինչ եք խոսում։ Ինչ եմ խոսում, ուզում եմ իմանամ ինչքան փող էիր պահանջելու, որ երեխուն հետ վերադարձնեիր, հա, խոսի։ Մովսես, հլա մի ռոպե հանգստացի, թող մարդը խոսի։ Ինչի մասին է խոսքը։ Եկել եք այստեղ, ձայն եք բարձրացնում։ Բժիշկ, դուք զանգել եք։ Հա, զանգել էին, Եվայի մորը։ Հետազոտման պատասխաններն էին եկել, պարտավոր էին Լիլիթին տեղյակ պահել։ Ահա,